Առողջապահության նախարարությունը ներկայում ոլորտում լուրջ բարեփոխումներ է իրականացնում, այդ թվում դեղապահովման ծրագրում։ Մասնավորապես հաշմանդամություն ունեցող անձինք այսուհետև հնարավորություն կունենան իրենց անհրաժեշտ դեղորայքը ձեռք բերել պոլիկլինիկաներից անվճար։ Այսուհետ մեր ֆունկցիոնալության միջին աշճանի սահմանափակումով հաշմանդամություն ունեցող անձը կարող է դիմել իրեն սպասարկող տեղամասային պոլիկլինիկա և ստանալ անվճար դեղեր։ Ուզում եմ նշել, որ նախկինում այս հաշմանդամություն ունեցող խմբի անձիկ ստանում էին 50% զեղչով, և այսուհետ այս բարեփոխումից հետո կստանան ամբողջապես անվճար։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության դեղորայքային քաղաքականության և բժշկական տեխնոլոգիաների վարչության պետ Մարինե Հարությունյանը նշեց, որ այս փոփոխությունը հնարավոր դարձավ իրականացնել կառավարության աջակցության շնորհիվ։ Ծրագրի իրականացման համար կառավարությունը 400 միլիոն դրամի ֆինանսական աջակցություն է տրամադրել։ Մենք մեր մասնագիտական խմբով անդադ ուսումնասիրություններ ենք իրականացնում և ելնելով մեր արդեն կառավարության կողմից հատկացված միջոցներից, ֆինանսական միջոցներից, իրականացնում ենք համապատասխան բարեփոխումներ։ Եվ այս բարեփոխումը իրականացվել է ֆինանսական միջոցների ավելացումից հետո 2023 թվականին այս շահառուների մասով ներկայացվել է, որ մենք ցանկություն ունենք այսպիսի առաջարկ ունենք այս ֆունկցիոնալության միջին աշճանի սահմանափակումով հաշմանդամություն ունեցող անձանց նույնպես անվճար տրամադրել դեղեր, և կառավարության կողմից ստացել ենք համապատասխան ֆինանսական միջոցները, որի շրջանակներում այսուհետ կսկսենք արդեն ապահովումը իրականացնել։ Դեղորայքային ցանկը համալրվել է 5 նոր դեղերով, իսկ ընդհանուր ցանկը կազմում է 530 անուն դեղ, որից հնարավորություն ունեն անվճար օգտվել 250 շահառու։ Մինչև այժմ անվճար դեղերից օգտվել են 220,000 շահառու, բարեփոխումների արդյունքում շահառուների թիվն ավելանում է 30,000-ով։ Մարինե Հարությունյանի խոսքով պետության կողմից տրամադրվող հիմնական դեղերի ցանկը պարբերաբար լրամշակվում է։ Եթե 2018 թվականին ցանկում ներառված են 310 անուն դեղ, ապա ներկայում դրանց թիվը հասնում է 530-ի։ Ցանկը լրամշակված է, այնտեղ ընդգրկված են բոլոր այն դեղերը, որոնք պետք են մեր բնակչության բոլոր հիվանդությունների մասով պատշաճ բժշկական օգնություն և սպասարկում իրականացնելու համար։ Կառավարության ֆինանսական աջակցության շնորհիվ 2024 թվականի հունվարի 1-ից ևս 6 հիվանդություն ունեցող անձինք հնարավորություն կունենան անվճար օգտվել անհրաժեշտ դեղորայքային ծառայություններից։ Նրանցից են առաջնային իմունոդեֆիցիտը, Կավասակի հիվանդությունը, նյարդային խանգարումներով պայմանավորված հիվանդությունները, անհասնորածինների համար նախատեսված դեղերը, ցրված սկրելոզը և պատանիական իդոպաթիկ աթրիտը։ 486 շահառու, այդ թվում երեխաներ, անվճար կապահովեն նախկինում պետության կողմից երբևէ չտրամադրված դեղերով։ Ռիտա Մնացականյան, Free News, Ազատ Լուրեր։